Կողմնորոշվել տեղանքում եւ ընտրել ճիշտ դիրք, կատարել դիտարկում, իրականացնել նշանակետերի հետախուզում, վարել արդյունավետ կրակ եւ բոլոր դեպքերում անտեսանելի մնալ հակառակորդի համար։ Այս եւ հարակից հարցերն էին տեղ գտել օրերս անցկացված դիպուկահարների հավաքներում, որոնք կազմելով հատուկ նշանակության ստորաբաժանումների պատրաստության բաղկացուցիչները, նպատակ էին հետապնդում առավել կատարելագործել մասնակիցների մարտավարամասնագիտական ունակությունները։ Այս դիտարկները սովորում եք Հակառակորդի առաջնային գիծում հակառակորդի կենթանի ուժը ոչ չասելու համար։ Այդպիսի դեպքեր շատ են եղել։ Մենք գործում ամենակարևորը լավ քողարկվել, դիպուկարակել, մեն նպատակը հասնելն է։ Նման միջոցառումները կրում են շարունակական բնույթ և կոչված են հետախուզական և հատուկ նշանակության ստորաբաժանումների զինծառայողներին պահել պատրաստության այնպիսի մակարդակի վրա, որպեսզի վերջիններս ունակ լինեն գործելու ամենաբարդ իրավիճակներում։